Սյունիքում մարդու իրավունքները վտանգված են, ադրբեջանցիները հայկական գյուղերից խելամիտ հեռավորության վրա չեն, բնակիչներն իրենց պատուհաններից են տեսնում, թե ինչ է անում Թուրքը Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Սյունիքյան այցի փակագծերն է բացում Թագուհի Թովմասյանը։ Ընտրանքային ճանապարհը գտնվում է Թշնամու դիտարկման կենտրոնում, բոլոր հատվածները, չկա մի հատված, որ Թշնամու դիտարկումից դուրս է, և չասեմ, որ անանցանելի է, ընդհանրապես թեթև մարդատար մեքենաներով հնարավոր չէ երթևեկել։ Դրան գումարած դժվարացել է 3 գյուղերի ըստեյության տեղաշարժը, որոտան շուրնուղ հատվածները հատկապես խիստ մտահոգիչ են, և ուզում եմ ասել, որ այնտեղ դպրոցական երեխաներին իրենց ուսումը տալու համար ուսուցիչները ստիպված են Ուրալ մեքենայով օրվա մեջ 1-2 անգամ գնալ գալ։ Ադրբեջանցիների դիտակետում գտնվող գյուղերը նաև շտաբ բուժօգնության խնդիր ունեն։ Ըստ Թագուհի Թովմասյանի, Շուրնուխում բուժկետ չկա, բուժքույրն է տանից առաջին օգնությունը ցուցաբերում հիվանդներին։ Խնդիրների թվարկումը շարունակելի է, լուծումը հստակ։ Ցանկացած իշխանության ներկայացուցչի հերացումը համարում ենք ամենաօրակարգային և ամենահրատապ խնդիրներից մեկը։ Իշխանության նոր առաջ հերացնելու հարցում ըստ պատիվ ունեմի ներկայացուցչի ընդդիմությունը միասնական է, միասնաբար էլ պահանջում են Ալեն Սիմոնյանի հրաժարականը, նախաձեռնությունը Հայաստան խմբակցությանն է, միացել է նաև պատիվ ունեմը։ Այս առաջարկը կրում է իրավաքաղաքական գնահատականի բնույթ։ Ալեն Սիմոնյանի հրաժարական պահանջելու պատճառներն ըստ Հայաստան խմբակցության շատ են, միջազգային հարթակներում հնչեցրած տեսակետներից մինչև ազգային ժողովում ցուցաբերած ոչ պատշաճ վարքագիծ։ Տեսել եք, թե ազգային ժողովի ներսում նիստերի ժամանակ ինչպիսի ապօրինի լարվածությունը թեժացնող, լարվածություն ստեղծող պատգամավորների նկատմամբ բռնություններ գործադրելու հրահանգ տվող անձի հետ մենք գործ ունենք, երբ պետական պահպանության ծառայությունը ըստ էության դարձել է գործիք պատգամավորների նկատմամբ բռնություն կիրառելու համար։ Իշխանությունն ընդդիմության տեսակետը չի կիսում, Ալեն Սիմոնյանի հրաժարականին դեմ են։ Մեր ընդդիմությունը զբաղված է անհասկանալի գործողություններով, զբաղված է շոուներ և պերֆորմանսներ բեմադրելով, և այս նախագիծը օրակարգ բերելն էլ հենց այդ շոուների շարքից է։ Շոու ընդդիմությունն է իրականացնում, թե ԿՊԱ-ականները, հարցնում է Հայաստան խմբակցության պատգամավորը, հիշեցնելով, թե ինչպես էին իշխանականներն առաջարկում լիագումար նիստն ընդմիջել երաշտական դադարով ճիշտ նույն պահին, երբ գերիների Եվան հետ կորացների հարազատները բողոքի ակցիայով խորհրդարանի պարիսպների մոտ էին։ Իմ դիտարկմանը, որ անամոթությունն ու սրբապղծությունը ուղղակի ունեն սահմաններ, գտան, որ ես նկատողություն ստացա, ձայնի իրավունքից զրկվեցի, դահլիճից դուրս հրավիրվեցի, որովհետև անարգանք էի ցուցաբերել ԱԺ-ի նախագահությանը, ով երաշտական դադար էր ուզում։ Իշխանությունը հայտարարում է, թե Հայաստանն ամենավճռորոշ ժամանակներն է ապրում։ Եթե այդպես է, ըստ Արամ Վարդևանյանի, թող հավատարիմ լինեն խոստմանն ու բաց և թափանցիկ ներկայացնեն այն, ինչ անում են։ Եթե ամենավճռորոշ ժամանակը սա է, այդ դեպքում ոնց է ստացվում, որ օրինակ իշխանական պատգամավորներ գալիս են պատգամավորի օգնականների հետ ծեցի մեջ են մտնում։ Եթե սա ամենավճռորոշ ժամանակն է, սենց հարցադրումներ անենք, ինչպես է ստացվում, որ Վարդենիսում ոչ իշխանական թեկնածու է ախտում ու անպայման այդ մարդուն կալանավորում են։ Եթե սա ամենավճռորոշ ժամանակահատվածն է, ոնց է ստացվում, որ ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորները այսքան ժամանակ կալանավորված են լինում։ Եվ Փաշինյանի ընտանեկան թերթում հրապարակված նյութի մասին, ըստ որի Ռոբերտ Քոչարյանն ու Հայկ Մարությանը գաղտնի հանդիպել են։ Ես մի քիչ չեմ պատկերացնում, ինչով պետքա հատուկ դեն ցանկություն առաջացած լինի։ Մենք նման հանդիպման մասին որևէ տեղեկատվություն չունենք։ Այդ հարցին այնուամենայնիվ լավագույնս կպատասխանի Հայկ Մարությանը։ Քաղաքապետի պաշտոնավարման ժամկետ դա չի ավարտվել, նոր թեկնածուի մասով էլ քննարկումներ չկան, ասացին իշխանականներն անպատասխան թողնելով արդյոք Հայկ Մարությանը շեղվել է հեղափոխությունից հարցը։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։